մեկի սահմաններում մի խումբ երիտասարդներ, երևի միջև 30 տարեկան, Դարձնում հասցե ինչ եմ կարող ասել, բայց ըստ էության այդ հայհոյանքները այնքան երկար են տևում, մի 10 րոպե առնվազն տևում են, միջև են համբերությունից դուրս է գալիս, կան դերում նմանել մի արեք, եւ կարծես այդպես ասեմ, սպասում են, որ դուրս գա, մի փոքր համար մի 7000 դուր չի գալիս այդ 7000-ին, որ այդպես ասեմ, PCR-ը դուքն են ներկայացնում իրենց հայհոյանքների կրթությամբ, մոտենում ու խփում է, խփում ու փախնում է, ինչ որ մեքենա նստում, այնուտեղ մնացածներն են, այսպես պարզաբանում, փոքր պարզաբանում, հետո վրա են տալիս ու սկսում են խփել, աղջիկս է դուրս գալի, աղջկաս են խփում, գցում գետին, սկսում գետին խփել, տալն է դուրս գալիս, տալին են սկսում խփել, խնամիներս են դուրս գալի, 66-67 տարեկան մարդիկ են, նրանց են սկսում ծեծել, հարևանը իսկավորվում դուրս է գալի եւ ասում է, որ ինչու է մեծ մարդիկ են, ինչու է խփում, ասում են, քո ինչ գործնա, որ խառնվում ես, ու սկսում են նրան խառնվելու համար խփել, ու այսպես շատ ոգևորված մոտ 10 րոպե մարդկանց գետին գցած, մի մասին քաշտալով, այսպիսի վայրագություններով միջադեպ է տեղի ունեցել, որը Սապարյան, նա շրջանում ի նոսան